1972 թվականի հոկտեմբերի 13-ը սովորական օր էր թվում Ուրուգվայի Մոնտևիդեո քաղաքում։ Այդ օրը մի խումբ երիտասարդներ պատրաստվում էին մեկնել Չիլի։ Նրանք ռեգբիի թիմի անդամներ էին և նրանց հետ ճանապարհ էին ընկել նաև ընկերներ, հարազատներ ու անձնակազմի անդամներ։ Ընդհանուր առմամբ ինքնաթիռում գտնվում էին 45 մարդ։ Ոչ ոք նույնիսկ չէր կարող պատկերացնել, որ այդ ճանապարհորդությունը կդառնա 20-րդ դարի ամենահայտնի իրական պատմություններից մեկը։ Թռիչքի սկզբում ամեն ինչ հանգիստ էր։ Ուղևորները զրուցում էին, կատակում, երգում և մտածում առաջիկա խաղի մասին։ Սակայն, երբ ինքնաթիռը մոտեցավ Անդերի լեռներին, եղանակը կտրուկ փոխվեց։ Խիտ ամպերը ծածկեցին լեռները։ Սկսվեց ուժեղ քամի, իսկ տեսանելիությունը գրեթե զրոյացավ։ Օդաչուները ստիպված էին թռչել ամպերի միջով, առանց լեռները տեսնելու։ Դժվար եղանակային պայմանների պատճառով նրանք սխալ հաշվարկ կատարեցին և կարծեցին, թե արդեն անցել են ամենաբարձր լեռնաշղթան։ Իրականում ինքնաթիռը դեռ գտնվում էր լեռների միջև։ Հանկարծ ուժեղ հարված զգացվեց։ Ինքնաթիռի թևերից մեկը բախվեց ժայռին և պոկվեց։ Մի քանի վայրկյան անց պոկվեց նաև մյուս թևը և մեծ արագությամբ սահեց լեռան լանջով։ Բախումը շատ ուժեղ էր։ Շատ մարդիկ մահացան հենց այդ պահին, իսկ մյուսները ստացան ծանր վնասվածքներ, կոտրվածքներ, գլխի վնասվածքներ և բազմաթիվ վերքեր։ Փրկվածները հայտնվեցին աշխարհի ամենադժվար վայրերից մեկում։ Նրանք գտնվում էին ավելի քան 3500 մետր բարձրության վրա։ Ամենուր միայն ձյուն էր ու սառույց։ Օդը շատ սառն էր, հատկապես գիշերները, երբ ջերմաստիճանը կտրուկ իջնում էր։ Նրանց մոտ ոչ մի տաք հագուստ չկար, իսկ սնունդը շատ քիչ էր։ Նրանք հավաքեցին այն ամենը, ինչ մնացել էր ինքնաթիռի ներսում՝ մի քանի շոկոլադ, թխվածքաբլիթ, գինի և մի քանի այլ մթերք։ Այդ ամենը բավական էր ընդամենը մի քանի օրվա համար։ Չնայած ծանր վիճակին, փրկվածները չհանձնվեցին։ Նրանք սկսեցին օգնել միմյանց։ Վիրակապում էին վիրավորներին, մաքրում էին ձյունը և ինքնաթիռի մնացած հատվածը վերածեցին ժամանակավոր ապաստանի։ Գիշերները նստում էին իրար մոտ, որպեսզի մարմնի ջերմությամբ կարողանան տաքանալ։ Ամեն օր նրանք սպասում էին, որ երկնքում կերևա փրկարար ուղղաթիռ կամ ինքնաթիռ։ Երբ լսում էին որևէ ձայն, դուրս էին վազում և փորձում նշաններ տալ, սակայն օգնությունը չէր գալիս։ Մի քանի օր անց նրանք կարողացան աշխատեցնել փոքրիկ ռադիոընդունիչը։ Այդ ժամանակ լսեցին մի լուր, որը բոլորին ցնցեց։ Ռադիոն հաղորդեց, որ որոնողական աշխատանքները դադարեցվել են, քանի որ իշխանությունները համոզված են, որ ոչ ոք կենդանի չի մնացել։ Այդ պահին նրանք հասկացան, որ եթե իրենք իրենց չփրկեն, այլևս ոչ ոք չի գա։ Անցնում էին օրերը, սնունդը ամբողջությամբ վերջանում էր։ Նրանք կանգնեցին շատ ծանր ընտրության առաջ, որպեսզի կենդանի մնան։ Ստիպված էին օգտագործել մահացած ուղևորների մարմինները որպես սնունդ։ Այդ որոշումը նրանց համար չափազանց ցավալի էր։ Նրանք երկար քննարկեցին, աղոթեցին և միայն այն ժամանակ համաձայնեցին, քանի որ այլ տարբերակ չունեին։ Հետագայում նրանք պատմում էին, որ դա իրենց կյանքի ամենածանր որոշումն էր։ Կարծես այդ փորձություններն էլ քիչ էին։ Մի գիշեր լեռներից հսկայական ձնահյուս եկավ։ Ձյունը ծածկեց ինքնաթիռի մնացած մասը։ Մի քանի մարդ խեղդվեց, իսկ մյուսները ժամերով փորձում էին դուրս գալ ձյան տակից։ Նրանցից շատերը մտածեցին, որ այլևս չեն փրկվի, սակայն վերջապես կարողացան ազատվել։ Ժամանակն անցնում էր, իսկ ուժերը գնալով սպառվում էին։ Այդ ժամանակ երկու երիտասարդ՝ Նանդո Պարադոն և Ռոբերտո Կանեսան, որոշեցին ամենավտանգավոր քայլը։ Նրանք որոշեցին ոտքով անցնել լեռները և օգնություն գտնել։ Դա գրեթե անհնարին էր թվում, որովհետև նրանք չունեին հատուկ սարքավորումներ, քարտեզ կամ բավարար սնունդ։ Նրանք օրեր շարունակ բարձրանում էին ձյունածածկ լեռներով։ Ճանապարհը շատ դժվար էր։ Երբեմն թվում էր, թե այլևս ուժ չունեն շարունակելու, բայց նրանք հիշում էին իրենց ընկերներին, որոնք սպասում էին օգնության և շարունակում էին քայլել։ Մի քանի օր անց նրանք վերջապես հասան այն կողմը, որտեղ արդեն կային կանաչ դաշտեր և գետեր։ Այնտեղ նրանք հանդիպեցին մի հովվի,
Քանի որ գետի աղմուկը թույլ չէր տալիս խոսել, հովիվը թղթի կտոր եւ մատիտ նետեց նրանց։ Նանդոն գրեց, որ իրենք ինքնաթիռի վթարից փրկված մարդիկ են եւ օգնության կարիք ունեն։ Հովիվը անմիջապես տեղեկացրեց իշխանություններին։ Շուտով ուղղաթիռները մեկնեցին դեպի լեռներ։ 1972 թվականի դեկտեմբերի 22-ին վթարից ուղիղ 72 օր անց փրկարարները հասան մնացած մարդկանց մոտ։ Մեկ օրում չհաջողվեց բոլորին տեղափոխել, քանի որ եղանակը վատացավ։ Հաջորդ օրը վերադարձան եւ փրկեցին նաեւ մյուսներին։ 45 մարդկանցից ողջ մնացին միայն 16-ը։ Նրանք վերադարձան իրենց ընտանիքների մոտ, որպես մարդիկ, որոնք հաղթահարել էին անհավանական դժվարություններ։ Նրանցից շատերը տարիներ անց պատմեցին, որ այդ փորձությունը փոխեց իրենց ամբողջ կյանքը։ Նրանք սկսեցին ավելի շատ գնահատել ընտանիքը, ընկերությունը եւ կյանքի յուրաքանչյուր օրը։ Այս պատմությունը հայտի դարձավ ամբողջ աշխարհում։ Դրա մասին գրվեցին գրքեր, նկարահանվեցին վավերագրական եւ գեղարվեստական ֆիլմեր։ Ամենահայտնի ֆիլմերից մեկը պատմում է նրանց 72 օրյա պայքարի մասին եւ հիմնված է իրական վկայությունների վրա։ Անդերի հրաշքը մարդկության պատմության ամենազարմանալի իրական դեպքերից մեկն է։ Այն ապացուցում է, որ նույնիսկ այն ժամանակ, երբ թվում է այլևս հույս չկա, մարդը կարող է ուժ գտնել պայքարելու, ընկերներին օգնելու եւ մինչեւ վերջ հավատալու փրկությանը։ Այս պատմությունը հիշեցնում է, որ կամքը, համերաշխությունը ու հույսը երբեմն ավելի ուժեղ են, քան ամենածանր փորձությունները։ Վերջում մեկ անգամ եւս նշեմ, որ այս պատմությունը հիմնված է իրական իրադարձությունների վրա։ Վթարը իսկապես տեղի է ունեցել 1972 թվականի հոկտեմբերի 13-ին Անդերի լեռներում, իսկ 45 մարդկանցից 16-ը փրկվել են 72 օր անց։